եկեք նկարվենք, դուք սպասեք, նկարվենք առաջինը, ես խոստացած կուկլաները ստացեք, հարգելի հյուրեր, հարգելի հեռուստադիտողներ, ես ունեմ երկու բառ ասել, իրոք մտահոգվելով, պատկերացրեք, որ շատ ասպարեզներում մենք տանուլ ենք տալիս, մեր ֆուտբոլը չկա աշխարհքում, մեր արվեստը չգիտեմ ինչու Պարսկաստանից են կոմ չի գնում, կամ Թուրքիայից, այսպիսի աստղեր մենք իրոք պետք է մտածենք, ինչ ենք ասա ոսկի հատիկներ են, մենք պետք է զարգացնենք ու ոչ թե այն ընտանիքներից, որոնք ուղակի իմիջի համար են երգում, այլ այս երեխաները, որոնք ճղեն անցնեն կյանքով, ու ինչու չէ, բերեն փառք ու պատիվ մեր Հայաստանին, ես այսօր շատ տպավորված եմ, շնորհակալություն եք։